Այդպիսի տպավորություն է ստեղծվել, որ իշխանությունը, այսպես ասած, զադնի է դրել, հա, այսինքն ինչ որ բաներից ելնելով, կարծես թե չի շարունակում, ու նաև եկեղեցու դեմ արշավը, աղմուկը այդ հակաեկեղեցական արշավի մի քիչ քչացել է, երկու անգամ Նիկոլը գնաց իրական պատարագների, որտեղ կաթողիկոսի անունը հնչեց, հա, չզեղչվեց եւ այլն, ու ես սենց անդադ բաներ եմ լսում, տպավորություն կա, որ Նիկոլը զադնի է դրել։ Ինչքանով մենք հասկանում ենք բռնապետական ռեժիմների լոգիկայից, իրանք զադնի եթե դնում են, դա միայն տակտիկական նահանջ է։ Կա այսպիսի կարծիք, ու կարծում եմ դա հիմնավոր կարծիք է, որ իրականում ընտրություններից առաջ հասկացել են, որ կոնկրետ եկեղեցու դեմ էս բացահայտ լկտի արշավը գուցե ինչ որ վնաս է տալիս իրենց ռեյտինգի առումով, հա, դրա համար չեն դադարեցրել բռնաճնշումները, դադարեցրել են շոուն։